Մայրաքաղաքի Մոսկովյան 8 և Մաշտոցի 48 շենքերի բակը Երևանյան 100-ավոր բակերի նման կահավորվել ու բարեկարգվել է։ Մոսկովյան 8-ի բնակչուհի Ռոզա Մաթևոսյանը օրերս Երևանի քաղաքապետարանի թեժգցին էր զանգարել, իր խոսքով ոչ թե դժգոհելու, այլ խնդրելու, որ նաև մանկական խաղեր ու մարզասարքեր տեղադրվեն, իսկ ջրավազանը բերվի պատշաճ տեսքի։ Քաղաքապետարանի կոմունալ տնտեսության վարչության պետ Հրայր Անտոնյանը քաղաքացիների զանգերի հետքերով շրջայցի ընթացքում նաև այս բակ եկավ ու լսեց անգամ մտովի կարուսելները տեղաբաշխած ու բակի երեխաների մարմնակոպությունը որպես պարտադիր բաղադրիչ դիտարկող տիկին Ռոզային։ Դրա կողքը կարող ենք դնել երկու փոքր ճոճանակ, շատ չենք ուզում, ճիշտ է։ Եվ այդ դրանից բացի կա, ասենք, սպորտիվնի, չէ, թող չգիտեմ սպարտիվն ենք ընդ միջի, պտտաձող, մի հատ էլ պտտաձող, պտտաձողն է դնենք ընդե, որ երեխեք են էլի կախվեն մի քիչ բան, ֆիզկուլտուրան է։ Լուսման տարբերակները կներկայացնենք քաղաքապետին, քաղաքապետը արդեն համապատասխան հանձնարարականներ կտա։ Մենք յուրաքանչյուր բնակչի խնդրին է, խնդրանքն է, փորձում ենք լուծում տալ։ Ես համոզված էի, որ կգամ, որտեղ կոմունիստ եմ, հին կոմունիստ եմ, ես համոզված էի, որ կգամ։ Չարենցի 40, 42 և Սայատնովա 39 շենքերի բակը որպես շրջայցի հաջորդ կանգար պատահական չի ընտրվել։ Բակի բնակիչ Արտեմ Արությունովը քաղաքապետարան էր զանգել բակում ցայտ աղբյուր ունենալու խնդրանքով։ Դա էր առիթը, որ Երևան Ջուր ընկերության Արևելք շահագործման տնօրինության տնօրեն Կարապետ Օհանյանը Հրայր Անտոնյանի հետ այս բակ էլ եկավ ու համատեղ նախնական տեղորոշումից հետո ի պատասխան հնչած հարցին, թե հնարավոր է այստեղ ցայտ աղբյուր տեղադրել, պատասխանեց. Մենք փորձենք կարճամանակահատվածում ձեր ցայտաղբյուրը ասել։ Այս դեր ի՞նչ է պետք։ Մենք բարեկարգենք բակը, պետք է որ մեր բնակիչները պահեն իրենց բակերը։ Համատացեք դիմացի շենքից երեխեքին բերել մեր բակը խաղալու։ Ամեն երեքով։ Փորձել ենք դիմացի շենքում էլ ունենանք նորմալ բարեկարգված բակ, որտեղ երեխաները իրենց բակում խաղան։ Բայց ցայտաղբյուրի հարցը քաղաքապետին հանձնարարել եմ ինքը լույս։ Մի շաբաթվա ընթացքում մի քանի անգամ մարդ է եկել, նայել են, նկարել են, դրան գումարած մի քանի անգամ զանգել են։ Ահազանգը, ոչ թե ահազանգ է դա, այլ խնդրանք։ Խնդրանքը շատ արագ է լուծվում, մի քիչ զարմանալու է։ Բնակիչները երախտապարտեն, որ այսքան արագ արձագանք ստացավ։ Զավարյան 1-ա շենքի մուտքում էլ նորոգման աշխատանքներ էին ընթանում, սակայն նախապատմությունը սկսվել էր քաղաքապետարանի թեժգծի հեռախոսահամարին կատարած զանգից, նկուղում տասնամյակներ կուտակված քարերն ու ավազը հեռացնելու խնդրանքով։ Ժամեր անց ոչ միայն այդ հարցն էր լուծվել, այլ նաև որոշվել էր մուտքերը նորոգել։ Այս մուտքը ստերևութին, ինչ ես մենք եկել, առաջի բնակիչներից են այստեղի, և մի անգամ են վերանորոգել։ Այստեղ ևս արագ արձագանքից ու հավելյալ մուտքը նորոգելու անսպասելի, բայց շատ սպասված որոշումից տպավորված հարևանները, մասնավորապես տիկին Լաուրան, անգամ հիշեց, որ մինչ այդ զանգը մեկ անգամ էլ կրծողների դեմ պայքարի համար միջոցներ ձեռնարկելու նպատակով էր զանգել։ Անմիջապես ոչ թե արագ, քո մի հոգի չեկավ, 3-4 հոգի եկավ, այսանից նորից եկավ։ Մուտքերն է վերանորոգվել, իսկ թեմա էլ ձեր շենքում խնդիրներ չունեն։ Նաև վերանորոգված մուտքերը դուք պահեք, չթողեք որ կանալիզացիայի հետ կապված սաղ ջուրը լցվում է նկուղ։ Ու եկան նորոգին, արդեն նորմալ է սաղ։ Հրայր Անտոնյանը նշեց, որ թեժգծերով ստացված և կարճաժամկետ լուծում պահանջող խնդիրները Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի հանձնարարությամբ անմիջապես ուսումնասիրվում են և տեղում կամ մեկ օրում լուծում ստանում, իսկ այն դեպքերում, երբ խնդիրը ավելի ծավալային է կամ օրինակ սեզոնային գործոնով պայմանավորված, ինչպես ծառերի էտ իրականացնելու խնդրանքի պարագայում, լուծվում են առաջին իսկ հնարավորության դեպքում։ Նման օպերատիվության առաջնային անհրաժեշտությունը կայանում է հետևյալում։ Ու բնակիչը տեսնի, որ իր խնդիրը հասել է տեղ և իր խնդրի մասին արդեն պատկան մարմինները զբաղվում են։ Ինձ համար հաճելի էր այսօր, երբ որ շրջայց են կատարում մեր մեկ անցման ընթացքում ստացած թեժգծերով մեր կատարած աշխատանքների և բնակիչների գովունակության հետ կապված։ Եվ հաճելի էր այն, որ բնակիչները բոլորը արձագանքեցին, որ այո, նույն օրը հենց աշխատանքները կատարվում են, կամ նույն օրը եկան մարդիկ, ուսումնասիրեցին, ներկայացրեցին և լուծում տվեցին։
Հիշեցնենք, որ Երևանի քաղաքապետ Արամ Բնակիչ կապն առավել արդյունավետ դարձնելու, քաղաքացիներից առաջարկություններ ստանալու, նրանց մտահոգություններին ծանոթանալու եւ բարձրացվող հարցերին հնարավորին արագ լուծումներ տալու նպատակով Երևանի քաղաքապետարանի համապատասխան ստորաբաժանումներում, քաղաքապետարանի ենթակայության ծառայություններում եւ վարչական շրջանների ղեկավարների աշխատակազմերում գործում են թեժ գծի հեռախոսահամարներ, որոնց կարելի է տեղեկանալ Երևանի քաղաքապետարանի 3w.yerevan.am պաշտոնական կայքում։